օրերս հրապարակվեց, իրավապաշտպան փաստաբան Վահե Գրիգորյանը հրապարակեց, ուրեմն մի այդ վճիռը, որտեղ նշվում էր, որ Գրիշա Վիրաբյանին խոշտանգած Աշոտ Կարապետյանը նշանակվել է Երևանի ոստիկանապետ. Դա ոչ այլ ինչ է, քան շատ ծաղր մարդու իրավունքների եվրոպական դատարանի նկատմամբ եւ առաջին հերթին մեր Հայաստանի քաղաքացիների նկատմամբ մարդ, որը մի հետ վճռով դատապարտվել է եւ նա պետք է պաշտոնից հեռացվի, քրեական պատասխանատվության ենթարկվի, նա ուրեմն պաշտոնի բարձրացում է ստանում. Այս կապակցությամբ Վլադիմիր Գասպարյանը ասելա դա իրականությանը չի համապատասխանում, բայց չի ասել, որ ինչը իրականությանը չի համապատասխանում։ Իմ խնդրանքն է ուրեմն լրատվամիջոցներից, որ այդ հարցը փորձեն ճշգրտել, արդյոք Գրիշա Վիրաբյանը, որ խոշտանգման է ենթարկվել, դա իրականությանը չի համապատասխանում։ Դա խոշտանգման ենթարկվել է, բայց իր խոշտանգողը ուրեմն Աշոտ Կարապետյանը չէ, թե դարձյալ Աշոտ Կարապետյանն է, բայց այն Աշոտ Կարապետյանը չէ։ Կարճ ասած, այս հարցը թող ոստիկանությունը հստակ պատասխանի։ Իմ ակնկալիքն է այս ակցիայով, որ ոստիկանապետը անթույլատրելի է մի հետ վճռով դատապարտված, ուրեմն խոշտանգման համար դատապարտված անձին, ուրեմն պաշտոնի բարձրացում նշանակի, իմ ակցիայի իմաստը դա է։ Գրել եմ Facebook-յան էջում եւ տվել եմ հաղորդագրություն հանցագործության մասին ՀԿՑ-ին շաբաթ առավոտյան ժամ 8:30-ի սահմաններում, այստեղից ինձ բերետավորները ուրեմն փաստացիորեն բերման ենթարկեցին, ուրեմն ոստիկանության բաժին, այդ ընթացքում ուրեմն պատրեցին ես իմ ուրեմն պիժակը, ես դա ուրեմն ուղղակիորեն այսպես էլ պահելու եմ, որպեսզի աստվածապաշտ, այսպես ասած, Վլադիմիր Գասպարյանը գուցե մեկ-մեկ նայի, ինչ որտեղ տեսնի, գուցե մի քիչ աստծուց վախենա եւ չստի, չասի, որ Վարդգես Գասպարին ուրեմն ոստիկանության շենք բերման չենք ենթարկել եւ այլն։ Ես միջայլոց ձեզ կարող եմ լրագրողական հետաքրություն առաջացնել, ուրեմն կարող եք մի հատ ներկայանալ Նալբանդյան, ուրեմն Գովա Գասպարյանի նստավայրը, այ խնդրել այդ ուրեմն լիֆտը մի հատ նկարեք, տեսնեք, այդ լիֆտը 5 հոգով նստացրին եւ այդ լիֆտը ճամփին մնաց, դրա համար լոմով բացեցին։ Մի հատ եթե դա դեռ չեն վերականգնել, մի հատ խնդրում եմ գնացեք նայեք, տեսեք, այդ փաստը կարող է ինչ-որտեղ օգնել։